Բարի քեզ գիշեր։ Ողջույն։ Քեզ գիշերնանց այսօր մեր հյուրը Հայաստանի բարձր տեխնոլոգիայի արդյունաբերության նախարար ճարտարագետ Հակոբ Արշակյանն է։ Նորարարությունը ինքը չի հնանում։ Ընդհանրապես դա հնի ավելի լավ, ավելի արդյունավետ, ավելի կիրառական արտապատկերումն է։ Դուրս եմ գալիս տնից, բոլորը քնած են լինում, եւ երբ որ վերադառնում եմ, շատ հազվադեպ է լինում, որ քնած չեն լինում։ Եկամուտը նախարարների համար պետք է լինի 1.5 միլիոն դրամ։ Եվ այդ ֆիքսած չափով է ամեն ամիս իմ քարտային հաշվին նստում այդ աշխատավարձը եւ անկախ մեզնից։ Սոցիալական վիճակը շատ վատ էր 88-89 թվականին։ Եվ այդ մեր հակուստները մեծամասնությամբ մայրիկս էր գործում։ Բարի քեզ գիշեր։ Բարձր։ Որ նախարար, շատ անհանգիստ եմ, որովհետև ես վստահ եմ, մյուս նախարարները ձեզ նախանձում են տեղը տեղի, մի պարզ պատճառով, որ ընտրել եք այնպիսի մի ոլորտ, որը հիմա շատ պահանջված և բավականին մեծ ապագա ունեցող ոլորտ է, այդպես է թե չէ։ Այդ նախանձելու մասով չգիտեմ, բայց ընդհանրապես մասնագիտորեն եմ ընտրել այդ ոլորտը և կարծում եմ, որ Հայաստանը զարգացման այդ ուղղությունը անհրաժեշտաբար ընտրել է և պետք է զարգացնի, որովհետև մեր ճկուն միտքը և բարդ խնդիրներ լուծելու կարողությունները մեզ այդ ուղղությամբ կարող են մեծ հաջողություններ բերել։ Այո, շատ հետաքրքիր ուղղություն է, բայց նաև շատ բարդ և նաև մենք նաև նկատում ենք, որ հանրության հետ այսպես շփվելու տեսանկյունից նույնպես պետք է մի քիչ տերմինները ավելի բացենք, ավելի շատ խոսենք, որպեսզի հասկանալ լինի ինչ ենք անում, որովհետև շատերն էլ հարցնում են ըստ նախարարությունը ինչ անում։ Բարձր տեխնոլոգիաներ, ինտերնետով։ Կա մի անցյալ բարձր տեխնոլոգիաների հետ կապված. Մերգելյան, Հերունի, Ալիխանյան, Համբարձումյան, Գուրզադյան, այդ դրանք հիմա ասում են անցյալի բարձր տեխնոլոգիաներն էին։ Ինչ որ բան մնացել է այդ բազայից։ Գիտեք, ես համարում եմ, որ իրենք անցյալի բարձր տեխնոլոգիաներ չեն, իրենք նաև ներկայի և ապագայի բարձր տեխնոլոգիաներն են, այն պատճառով, որ նորարարությունը ինքը չի հնանում։ Ընդհանրապես, այսինքն նորարարությունը դա հնի ավելի լավ, ավելի արդյունավետ, ավելի կիրառական արտապատկերումն է, եթե ասենք օրինակ կապի համակարգերը նայենք, առաջ կարողանում էին միայն ձայնով կապ հաստատել, հիմա նաև տեսազանգով են կապ հաստատում, բայց կապը մնում է կապ, այսինքն մարդը մարդու հետ շփվելու ալտերնատիվ տարբերակներ է մշակում, կամ արհեստական բանականություն, արհեստական բանականությունը թույլ է տալիս որևէ խնդիր լուծել ավելի ավտոմատ, քան եթե օրինակ մեկը նստեր եւ մտածեր այդ խնդրի լուծումը, ասենք հավանականությունների տեսության հիման վրա մտածեր, նայեր, օրինակ մի հետաքրքիր օրինակ կարող եմ բերել արհեստական բանականության տեսանկյունից, պատկերացրեք արագաչափ է դրած եւ մեքենան անցնում եւ նկարվում է, դատրեն մի տարբերակ այն է, որ մարդը նստած նայի եւ համեմատի համարը եւ տեսնի թե ում է պատկանում, մյուս տարբերակն է, որ համակարգիչ է այդ նույն բանը անի, բայց խնդիրը մնում է խնդիր, այսինքն կիսաղորճային ֆիզիկան չի փոխվել, ֆիզիկայի օրենքները չեն փոխվել, մաթեմատիկան չի փոխվել, բայց փոխվել է երկիրը եւ միևնույնը 5000-ը պետք է վճարել անպայման այն կայսրական միջոցները, բնականաբար մենք հիմա չենք կարող ունենալ, որ ուղղությամբ գնալ, որտեղ գումարը հեռանկարային արժի ներդրել։ Այս առումով կարծում եմ, որ որոշ ուղություններ մենք իդենտիֆիկացրել ենք, շատ կարևոր ուղություններ, որոնք նաև ռազմաարդյունաբերության ոլորտում կիրառելի են, մասնավորապես օպտիկալազերային տեխնոլոգիաներ, ռադարային տեխնոլոգիաներ, այսինքն հեռահար հայտնագործման,
տեսանելիության տեսանկյունից, այլ ոչ թե օպտիկական սարքերով տեսնել, այլ տեսնել ճառագայթների հիման վրա եւ այլ ֆիզիկական էֆեկտների հիման վրա այդպիսի սարքեր, հա, ռադարային սարքեր, թե թրջող օբյեկտների, թե շարժվող գետնի օբյեկտների, ինչպես նաեւ շատ ակտուալ է իհարկե կառավարման համակարգերի եւ համակարգերի մեջ արհեստական բանականության մաթեմատիկական ալգորիթմերի այս ուղղությունները. Մենք պետք է ավելի ֆոկուսացնենք մեր ուշադրությունը, քանի որ ելնելով այն հանգամանքից, որ այդ անվերջ դրամական միջոցները չկան, եւ նաեւ դրանք կիրառելի դարձնենք մեր թե պաշտպանական ոլորտում, թե այլ ոլորտներում։ Պարոն Արշակյան, հիմա այս ամեն ինչը շատերի համար բարդ ալգորիթմ էր, անհասկանալի մի բան, որից շատերը ինչ-որ բան հասկացան, մեծ մասն էլ հանձինս ինձ շատ բան չհասկացանք, ելնելով նաև սեռից։ Հիմա ուզում հասկանալ, եթե Հայաստանում նորագույն տեխնոլոգիաները զարգանում են, ամենապարզ, ամենահասարակ քաղաքացուն, սա ինչ է տալու և ինչպես է անդրադառնալու նրա կյանքի վրա։ Այ լավ հարց եք տալիս։ Հիմա եթե մենք տեխնոլոգիաների զարգացումը բերում է մի քանի բանի միանգամից, հա, առաջինը մեր մոտ բացվում են ընկերություններ, որոնք ստեղծում են աշխատատեղեր, որոնք արտահանում են հիմնականում 70 եւ ավելի տոկոս եւ ըստ էության հարստություն է գեներացվում Հայաստանում, որը բերում է թե կրթական համակարգի, թե սոցիալական, թե այլ խնդիրների բազմաթիվ լուծմանը։ Մենք շուրջ 30% աճ ենք արձանագրել այս տարի, այսինքն 19 թվականը 18-ի նկատմամբ, որը բավականին շոշափելի է, եւ այս առումով կարծում եմ դա մեզ հույս է ներշնչում, որ մենք էլ ավելի մեծ տեմպերով առաջ կգնանք, առաջ կգամ։ Դրա կիրառությունները պաշտպանական ոլորտում օրինակ կարծում եմ կենսական խնդիր է մեր բոլոր քաղաքացիների համար, լինել պաշտպանված, մեր զինվորներին առաջնագծում էլ ավելի պաշտպանված դարձնել, անխոցելի դարձնել եւ իրենց ծառայությունը էլ ավելի անվտանգ դարձնել, սա բոլոր ընտանիքներին է վերաբերվում։ Նույնիսկ նրանց, ովքեր չունեն զինվոր։ Իհարկե, բոլորիս մեր լինելիության հարցն է լուծվում ըստ էության։ Մնացած ոլորտներում օրինակ կենցաղային ոլորտում, լավ, գյուղատնտեսական ոլորտում, մարդու կենսա մակարդակի աճի տեսանկյունից, այսինքն ոչ միայն ֆինանսական, այլ նաև ընդհանրապես կենսա մակարդակի, թե ինչ որակի կյանքով է ապրում մարդը, ինչ հասանելիություն ունի բազմաթիվ կրթական այլ ինֆորմացիոն աղբյուրների, լեզվի սովորելու, գիտակցությունը բարձրացնելու, մշակութային, չգիտեմ, հազար ու մի բաներ, ասենք միկվա տեխնոլոգիաները նաև, ես չեմ ասում, որ փոխարինում են, բայց թույլ են տալիս օրինակ վիրտուալ գնալ եւ Լուվրի թանգարանում տեսնել, թե ինչ էքսպոնատներ կան կամ Էրմիտաժում։ Եվ այսուհանդերձ իջնում է իրական ցանկությունը Լուվր գնալու։ Չեմ կարծում, որ այդպես է, ուղղակի եթե մարդը ցանկություն ունի սովորելու, տեսնելու, ուղղակի սահմանները շատ ավելի լայն են լինում։ Պարոն Աշակյան, սա շատ ավելի հասկանալի եւ մի փոքր դեռ թեորիա համարենք, օրինակ ամենա աշխատասեր գյուղացին, եթե ուզում են ներդնել այդ նորագույն տեխնոլոգիաներ, իր հողը մշակելու, բերքը հավաքելու, մշակելու եւ այլնի մեջ, արդյոք կգա այն ժամանակներ, եւ երբ կգա ձեր պատկերացումով, որ գյուղացին կարող է իրեն թույլ տալ ունենալու այն տեխնիկան, որի մասին մենք հիմա վերացական կամ ոչ վերացական խոսում ենք։ Տեսեք, մի հարցը բազմաշերտ է իրականում, տեխնիկայի գոյությունը, տեխնոլոգիայի գոյությունը ինքնին չի նշանակում, որ այն կիրառվելու է վաղը։ Այդտեղ բազմաթիվ կրթական սովորելու թե ադապտացվելու հարցեր կան, եւ այս առումով շատ եմ ես կարևորում այս հարցը։ Օրինակ մենք շատ ենք չէ խոսում մեր գյուղացիների մասին, ովքեր ում ձեռքերը ճակճկված են, հողագործ, չարքաշ, չգիտեմ, եւ հպարտանում ենք նաեւ իրանցով։ Ավանդաբար այդպես եկած, քրտինքով հողը ջրող։ Այո, արդյոք դա այդպես պիտի լինի։ Արդյոք այդ մարդիկ ավելի մեր համագյուղացիները, մեր հայրենակիցները, մեր սիրելի տատիկները, պապիկները, չգիտեմ, բարեկամները պետք է այդքան իսկապես ջանք գործադրեն իրենց հողի վրա եւ արդյունքում չստանան են արդյունքը, ինչ որ մի հատ կարկուտը խփի ու վերջ։ Իսկ մարդիկ վերջի վերջո իրենք պետք է իրենց կյանքը երջանիկ ապրեն։
չեմ ասում որ երջանիկ չեն, բայց իզուր ավելի ազատ ժամանակ ունենան այլ սիրելի բաներից։ Իզուր կարկուտից խոսեցիք, այն բարձր տեխնոլոգիան չէր, որ չկրահեց ամպի գալը ու ժամանակին չսկսեց ցրել։ Թողել էինք ինքը իրեն։ Կարծում եմ ամենալավ պաշտպանության միջոցը հիմա հակակարգ տենցանցերն են, բայց դա այլ թեմա է, որի մասին հետո կարող ենք խոսել։ Ուզում եմ ասել, որ մարդիկ պետք է ավելի շատ, օրինակ, երբ որ լվացքի մեքենան էլ հայտնաբերվում, կարծում եմ կանանց համար, որովհետև ընդունված էր, որ կանայք պետք է ձեռքով լվացքանեն, լավ է այդպես ասել, որ դա ճիշտ է եւ այլն, ոնց կլինի տան հարսը ձեռքով լվացքանի, բայց այդ լվացքի մեքենան մարդկանց կյանքը Կյանքի որակը ամբողջությամբ փոխեց եւ բազմաթիվ այդպիսի կենցաղային սարքեր, որոնք իսկապես մարդուն դարձնում են կրթության այլ ավելի ձգտող, իր կենսամակարդակը ամբողջությամբ փոխում են, երեխաների կենսամակարդակն են փոխում։ Գիտեք, իմ մոտ այնպիսի տպավորություն է, որ ձեր տանը դուք ցին Facebook-ով հրաման եք տալիս, լվացքի մեքենան աշխատում է կամ օդափոխիչը միանում կամ անջատվում է, այո, խելացի տուն, հա։ Դեռ չմտած լույսը վառվում է։ Նա բազդակը բոլոր հարցերին պատասխանում է ռոբոտը հայերի կողմից։ Չէ, չէ, ցավոք սրտի այդպես չի, բայց դեռ չենք հասել այդտեղ։ Լավ զգացիք, կարծես թե հենց մի անգամից ասեցի, ինչ լավ կլինի։ Իսկ հայ է ձեր կնոջ փոխարեն կպահանջեիք, ասա ես չեմ հասկանում, դու նախարար ես, այն էլ այս ոլորտում եւ ես դեռ շարունակում սեղմել կոճակը լվացքի մեքենայից։ Ինչպես հմայքը, հմայքը կորում է, երբ ասում ես սիրելիս, լույսը վառիր։ Ինքն իրեն Հայ, հայ, էլ ինչ։ Չկա, շփում ամբողջ շատ։ Վերանում է այդ ամեն ինչ, այս տեխնոլոգիական էս հարաբերությունները մարդկանց հեռացնում են միմյանցից։ Տեսեք, մեզ մի տենդենց եմ նկատում, ընդհանրապես իմ նախորդ աշխատավայրում էլ շատ աշխատանքի հետ կապված շատ ճամփորդում էի։ Այսպիսի մի տենդենց կա։ Մի պահ ամբողջությամբ թե երիտասարդությունը, թե այլ շերտերը բնակչության սկսեցին այդ fast food-ից օգտվել, McDonald's-ը վել եւ այլ։ Հիմա Ամերիկայում օրինակ fast food-ը սկսել է զիջել իր տեղը, բնակ, այսինքն հետ են գալիս մարդիկ, օրգանական, ինչու ես առաջին անգամ օրգանիկ այդ տերմինը լսեցի Ամերիկայի ընտանիքներից իմ բարեկամներից մի 7-8 տարի առաջ։ Դե ասացին սա օրգանիկ է, բան ու ցած դրել են դիմաց, ցածում օրգանիկ, այսինքն բառացի թարգմանը չեմ հասկանում, ոնց կարող է բնական չլինի միրգը։ Բայց մարդիկ սկսել են հետ գալ այդ բանից եւ այստեղ կարծում եմ նաեւ իհարկե մեր մանկությունը անցել է բակերում ֆուտբոլ խաղալով եւ մենք կարտով ենք հիշում այդ ժամանակները եւ գնացել ենք սարերը մեր տատիկների հետ ապրելու կարտով։ Ծառից թութ ուտելով եւ ցոգոլ գողանալով։ Թութ թափտալու։ Գրազդան գետի ձորում։ Այո։ Հա, բայց իմ կարծիքով հետ է գալու նորից այդ վիճակը։ Երեխայում երեխաները հենց հիմա ճամբարում են եւ տենց լրիվ սարերի մեջ։ Եվ իրանց համար այդպես ինչ-որ կենցաղային հարմարություններ չկան։ Իսկ դուք ունեք հատուկ մշակված դաստիարակության մեթոդ, ինչպես անել, որ երեխաները, ձեր երեխաները քիչ կարճած լինեն նորագույն տեխնոլոգիաներից, պլանշետներից, iPad-ներից եւ այլն։ Այո, ուղղակի չես տալիս իրանց եւ վերջ։ Ահա։ Ինչ ես տալիս փոխարենը, մի րոպե։ Փոխարենը չես տալիս, բայց փոխարենը պիտի մի բան տաս, ինչ ես տալիս։ Թուղթ, գրիչ, մատիտ, գրատախտակ, բազմաթիվ խաղալիքներ եւ իրենք ամբողջ օրը զբաղվում են դրանով։ Բայց որ տալիս եք այդ ընթացքում նրանց հետ զբաղվում եք, թե նրանք ձեզ չեն տեսնում, տալիս եք եւ գնում եք ուղղակի։ Գիտեք, իմ մոտ այսպես է, առավոտյան երեխաները գնում են, մեկը դպրոց, մեկը մանկապարտեզ եւ երեկոյան 6-ին նոր վերադառնում են տուն։ Իսկ իրենք այնտեղ գնում են կավագործության, բարի, տարբեր ինչ-որ երկեցողության, դասերի, դասընթացների, հետո էլ վերադառնում են։ Ես նրանց կենսակերպը հասկանում եմ, որ վերջիվերջո ժամը 6-ին տուն կգան, ինձ հետաքրքիր է հայրիկը։ Ես դպրոցում արգելված է, որքան գիտեմ, արգելված է դպրոցներում, չի արգելված։ Ես գիտեմ, վերջերս ասում են մեր դասարանները 100%-ով համակարգիչներով ծանրաբեռնված են։ Համակարգիչներ, համակարգչային լսարաններ միանշանակ պիտի լինեն, որովհետև գիտեք, ես համարում եմ, որ երեխաները դպրոցը ավարտելուց պետք է ավարտելիս պիտի իմանան համակարգիչ։ Առնվազն նույնիսկ ծրագրավորել պիտի իմանան, ապագան դրան է տանում, բայց գիտելիքը մի բան է, երեխայի մանկական այս խաղերից եւ խաղալիքներից չօգտվելը մի այլ բան, որտեղ է։ Բայց ինչ անի ձեր երեխայի, եթե պիտի իջնի բակ 7 քար խաղալու եւ իրենից բացի ուրիշ ոչ ոք չկա։
Քարել չկա։ Մի քեր կարելի էր գտնել, լավ, քարերի աշխարհ։ Կարծում գալու են նորից այդ ժամանակները, ինչ որ ձևի կարող է մի քիչ փոխված լինի, բայց բնությանը հետ է գալիս մարդիկ։ Այսինքն դեսը տենդենսը տեսնում եմ ամբողջ աշխարհում։ Պարոն Արշակյան, ինձ հետաքրքիր է, որ երեկոյան 6-ին երեխաները գալիս են։ Դուք երբ եք գալիս եւ երբ եք հասցնում եւ երբ է այն հատվածը, երբ իսկապես կարողանում եք նրանց հով զբաղվել, նրանց հետ լինել։ Անկեղծ լինեմ, քիք։ Երբ որ դուրս եմ գալիս տնից, բոլորը քնած են լինում, եւ երբ որ վերադառնում եմ, շատ հազվադեպ է լինում, որ քնած չեն լինում։ Եվ դուք խախտում եք օրենս գիրքը, հա, աշխատանքային։ 8 ժամ։ Ես համար թույլ եմ տալիս։ Եվ երբ որ վերադառնում եմ, բալիկներս խնդրում են, որ հեքիաթ կարդամ իրենց համար։ Շատ ժամանակ եւ հաճույքով կարդում եմ, չնայած որ մեկ-մեկ մերժում եմ, կինս գալիս ասում է երեխեքին, ազիվ մի օր տեսել ես ու մերժում ես, նորից այդ գնում կարդում եմ ստիպված։ Իսկ այս դրված, որ շաբաթ կիրակին միայն ընտանիքի հետ կամ չգիտեմ, ամեն օր երեկոյան 7-ին միասին, օրինակ, այսպիսի ավանդույթներ ընտանիքում կան, որ երբեք չեք ասում։ Շռայլություն է մեր համար, եթե այդպիսի բան թույլ տանք։ Կիրակիներն եմ հիմնականում փորձում, բայց էլի փորձում եմ, այսինքն քիչ է ստացվում։ Շաբաթ օրերը հիմնականում աշխատանքի օրեր են։ Պարոն Արշակյան, այն նախորդ նախարարությունը, այնտեղ լիքը լի բաներ կային, տարեր կային, տրանսպորտ, կապ, ճանապարհային նշաններ, չգիտեմ, կանգառներ, չկանգառներ, դա այդ ամեն ինչը դուրս է եկել, արդեն դուք չկաք։ Մենք այսպես ենք, ինչ-որ մի բան մնացել է։ Նախարարությունը ճանապարհաշինության, տրանսպորտի եւ տեղեկատվական տեխնոլոգիաների եւ կապի համար պատասխանատու։ Մենք այս երեքը իրար հետ իրականում տեղեկատվական տեխնոլոգիաները եւ այն մնացածը իրար հետ ուղղակի համատեղելի չեն, միայն այն պատճառով, որովհետեւ ին վրա օրինակը բերեմ, լինելով տրանսպորտի նախարար, ես իմ ժամանակի 90-95% ծախսում էի տրանսպորտային հարցերի վրա, որտեվ իրենք շատ իսկված տրանսպորտ սպասելով, որտեվ շատ մարդիկ 90%-ը ծախսում են տրանսպորտ սպասելով եւ միշտ լիքն է։ Այո, իհարկե դա քաղաքապետարանի առնչվող հարցեր են, որոնք գիտեմ, որ կարգավորում են հիմա, բայց իսկին ինքը բարդ ոլորտ է, թե ճանապարհաշինությունը, թե տրանսպորտը բավականին բարդ եւ ժամանակատար ոլորտներ են եւ ըստ էության տրամաբանական կապ չունեն տեղեկատվական տեխնոլոգիաների հետ։ Մենք տրանսպորտի եւ ճանապարհաշինության մասը փոխանցեցինք տարածքային կառավարման նախարարություն եւ միացրեցինք տեղեկատվական տեխնոլոգիաներին ռազմարդյունաբերության եւ թվայնացման ուղղությունները։ Այսինքն հիմա 3-4 ուղղություն է՝ կապ, թվայնացում, բարձր տեխնոլոգիաներ եւ ռազմարդյունաբերություն։ Կադրի սխալ աշխատանքը կարելի է ուղղել ու դարձնել մասնակետ, բայց կադրի սխալ ընտրությունը կքանդի ամբողջ համակարգը։ Դուք եք ասել։ Դուք եք ասում։ Եվ ինչպես եք ընտրում հենց այդ կադրերին։ Ասում ուզում եի հարցնել, իսկ ո՞վ է դա ասել։ Հա։ Կամ էլ ասեք, ինչ-որ ծանոթ բան։ Եվ ներքևում Հ Արշակյան։ Այո։ Ինչպես եք ընտրում ձեր կադրերին, որ Սա ձեր նախարարության պատիներ կծրեց։ Հա, ասեմ, ի՞նչ սկզբունքով։ Մենք նախարարության աշխատողներին այստեղ էլ անկեղծ ասեմ, հարցազրույց վարելիս հիմնական առաջին բանը, որ պետք է լինի, պետք է աշխատողը լինի հայրենասեր։ Մեծ չափման միավորը ո՞նց է գործում։ Չափման միավորը զգացողությամբ է, այսինքն ինտերվյու անողը ես կոնկրետ զգում եմ, այս մարդը ջանք ու եռան չի խնայել հայրենիքի համար։ Պետք է հարց տաք, չէ՞, ասեք, օրինակ Վարդան Մամիկոնյանն էր, ճիշտ թե Վասակ Սյունին, ստեղից կերևա իր հայրենասիրության կամ թատերական ինստիտուտի ընդունելություններ։ Ես պոեմը լավ զգացի, բայց չզգացին, որ ես զգացի։ Այո, այդ մի պատմությունն է։ Ինչպես եք զգում։ Շատ կարևոր է։ Ասում ես, բազմաթիվ շերտեր կան, ինչպես զգալ մարդը իսկապես ջանք չի խնայի աշխատելու համար, թե չէ։ Մի բան կարող եմ փաստ նշել, որ մեր վերջին շրջանի եւ նաեւ դրանից առաջ էլ նախարարության աշխատակիցները, ովքեր միացել են մեր թիմին, հիմնականում այնպես մոտ մի 2 անգամ աշխատավարձը զիջել են։ Այսինքն եկել են 2 անգամ ավելի քիչ աշխատավարձով աշխատելու նախարարությունում։ Մենք Որդն է։
այդ միայն չասեք հայրենը սիրական։ Ես կարծում եմ, որ պետական համակարգում ճիշտ աշխատելը բազմաթիվ հնարավորություններ է բացում նախ մարդու պրոֆեսիոնալ զարգացման համար եւ նաեւ հնարավորություններ իրենց պետության համար մի մեծ բան անելու։ Եվ մեր մոտ սկզբունքը հետեւյալ կերպ է դրած. Եթե մարդը ցանկանում է մեծ բան անել, ոչ ոք իր առաջ չի կանգնում։ Այսինքն մարդ տրվում է հնարավորություն, ընդ որում հնարավորություն տրվում է բոլորին, եւ եթե մեկ ունի նախաձեռնություն, որը կբերի մի մեծ աշխատանքի, ապա իրեն տրվում է այդ նախաձեռնությունը անելու հնարավորություն եւ ամբողջ օգնությունը ինչ որ կարող ենք տալ։ Բայց կհամաձայնեք, չէ՞, որ նույնիսկ փորձ անել, տեսնել կստացվի թե չէ, արդեն ներդրում է պահանջում եւ պետք է համարձակություն ունենալ փորձել, փորձ անել, թե ոչ։ Եթե խոսենք հենց իրեն աշխատակցի տեսանկյունից, այո, մենք համարձակ մարդկանց ենք ընդունում աշխատանքի, ովքեր չեն վախենում կես աշխատավարձով գալ, չեն վախենում որևէ բան նախաձեռնել, ռիսկի գնալ եւ չեն վախենում իր թիմում աշխատել։ Եվ դա շատ կարեւոր է։ Մնացած մասնագիտական եւ այլ հմտությունները նույնպես հաշվի են առնվում, բայց հիմնական հատկությունները դրանք համարձակություն, նախաձեռնողականություն, հայրենասիրություն, համակուրսեցի բաժանողի տղա, հորքորի աղջիկ, ես կատեգորիաները չկան։ Մի լավ երեխա ունենք։ Այո, շատ լավ։ Տիրապետում է 3 լեզու։ Գիտեք, ինձ շատ քիչ են այդպիսի հարցերում դիմում, շատ քիչ են ինձ դիմում։ Ինձ այդպիսի հարցերով շատ քիչ են դիմում։ Իսկ ինչպես եք մերժում։ Չեմ մերժում, ես վերցնում ռեզյումեն եւ տալիս եմ համապատասխան այս աշխատանքային խմբին, ովքեր վերցնում են, նայում են, եթե համապատասխանում է որևէ բանի, ապա կանչում են հարցազրույցի եւ հետո օրենսդրական ընթացակարգերով գնում են մրցույթի մասնակցում բոլորի հետ։ Եթե չի անցնում այն մարդը, ում ծանոթ էր, դիմել էր, դուք էլ ռեզյումեն փոխանցել եք եւ դուք պիտի ասեք, գիտես, չէ։ Մայթ չէ ասելը շատ շատերից մոտ բավականին բարդ գործընթաց է եւ նույնիսկ մի որոշակի ժամանակահատված ապրում ես, հետո ես հասկանում, որ ավելի լավ է ասել չէ։ Չէ ասելուն արդեն սովորել եք եւ ինչ է պետք։ Այս թվումա, եթե նախարարը չէ ասել, չգիտի, դա լրջագույն խնդիր է, այսինքն ինքը չէ ասելը շատ ավելի հաճախ է լինում, քան որևէ բան առաջ տանելը։ Ինքը որովհետեւ միշտ կա ընտրություն եւ ընտրության մեջ պաշտոնյան պետք է ընտրի այն, ինչ որ իր պետությունը պահանջում։ Այդտեղ անձնական հարց չկա եւ կարծում եմ ինձ ճանաչող մարդիկ բոլորը դա հասկանում են եւ մեր նախարարներին ճանաչող մարդիկ են դա հասկանում եւ իրենց մոտ նույնպես այդ կա այդ զգացողությունը, որ կարող են մերժում ստանալ եւ եթե չի համապատասխանում։ Ընդհանրապես մեր մոտ ցինց շատ արմատացած այդ խնամի ծանոթ բարեկամ, ես ծանոթ ունեմ եւ այլ եւ այլ։ Ես ուզում եմ մենք դուրս գանք վերջապես այդ ամեն ինչից։ Իրականում որևէ մեկի համար միջնորդելով որևէ մեկը լավություն չի անում։ Երբեք։ Կարող է մի 1-2 դեպքերում մի 1000-ից լավություն լինի, բայց այդպես բան չկա։ Այսինքն ես ավելի շատ կողմնակից եմ, որ մարդիկ գնան, կրծվեն, ինքնակրծվեն, ինքնազարգանան եւ որևէ մեկի միջնորդության կարիքը չունենան։ Դա, չգիտեմ, ես իմ օրինակով կարող եմ ասել, իմ շատ-շատերի օրինակներով կարող եմ ասել։ Չեմ կարծում, որ այդպիսի հաջողակ մարդ կա, ով ում համար միջնորդել են։ Այդպես բան չկա, դա սահմանափակ հաջողություն է։ Այսինքն ձեր համար միջնորդելով ձեզ տալիս են սահմանափակ հնարավորություն, դուք չեք ունենալու ձևեր ծռնելու համար։ Պարոն Արշակյան, իսկ այդ շրջանառվող աստղաբաշխական պարգևավճարները ուժի մեջ են։ Գիտեք, ես այսպիսի որոշում եմ ընդունվել եւ դրա մասին խոսվել է, որ ֆիքսում ենք բոլոր նախարարների համար հավասար եկամուտի չափ։ Եվ այդ եկամուտի չափը բազմիցս հրապարակվել է, վարչապետը նույնպես խոսել է դրա մասին։ Այդ եկամուտի չափը ֆիքսված չէ աշխատավարձով դեռ, այսինքն նա օրենսդրական փոփոխության կարիք կա, բայց որպեսզի այդ եկամուտի չափը ֆիքսվի բոլորի համար հավասարաչափ, դա արվել է այդ պարգևավճարի ֆոնդի հաշվին։ Եվ դուք ասում եք պարգևավճարը ստացել, դա
այնպես չի, որ ես ամեն ամիս ինձ պարգևա վճարում տալիս լավ աշխատանքի համար, այլ ֆիքսվել է, որ եկամուտը նախարարների համար պետք է լինի 1.5 միլիոն դրամ։ Եվ այդ ֆիքսած չափովա ամեն ամիս իմ քարտային հաշվին նստում է աշխատավարձը եւ անկախ մեզնից։ Իսկ աշխատակիցները ինչ փոխնախարարների համար են ֆիքսված եւ ֆիքսված է գլխավոր քարտուղարի համար, որովհետեւ նրանք նշանակվում են վարչապետի կողմից։ Մնացած աշխատակիցների մասով մենք ունենք ընդհացակարգեր, թե հորիզոնական, թե ուղղահայաց իրենց աշխատանքը գնահատելու եւ ըստ այդմ շարժվելու համար։ Վարչության պետերի, բաժնի պետերի, գլխավոր եւ ավակ մասնագետների համար դրանք արդեն թողնված են նախարարության հայացողությանը։ Եվ մենք ունենք պարգև ավճարների ֆոնդ, որը եւ ըստ մարդկանց աշխատանքի արդյունավետության բաշխում ենք։ Պարոն նախարար, ձեր խոսքի մեջ մի քանի անգամ խոսեցիք կրթության մասին, շեշտելով եւ բավականին լայն շերտով, ներքևի շերտում հասկանում ենք, որ դա ձեզ համար շատ կարեւոր է։ Հայաստանում կրթական ոլորտի խնդիրների հետ բոլորս էլ ծանոթ ենք, հավեր խոսում ենք։ Հիմա եթե խնդիրների մասին չխոսենք, խոսենք երազանքների մասին։ Ինչպեսի կրթություն եք երազում ձեր երեխաների համար, ինչպեսի կրթական համակարգում եք երազում ձեր երեխան սովորի։ Հա, մի քիչ բարդ հարց եք տալիս, բայց կարծում եմ, որ կրթությունը դա կարևորագույն բան է, թե պետության, թե մարդկանց համար։ Եվ կրթությունը, գիտեք, կրթությունը նույնպես փոփոխվում է հիմա։ Նորից եթե ես ինձ վրա օրինակ բերեմ, բավականին լուրջ կրթություն եմ ստացել մեր պոլիտեխնիկական համալսարանում, բայց նաև շատ լուրջ կրթություն եմ ստացել ինքնակրթվելով, գրքեր կարդալով, ինտերնետից ինչ-որ բաներ սովորելով, լեզուներ սովորելով, այսինքն հնարավորությունները գնալով աճում են։ Հասա, եթե նայենք, ասենք 100 տարի առաջ, թե մի գյուղում մի ծխական դպրոց կլիներ, մի հոգևոր հովիվ կլիներով դասավանդեր կամ մի մանկավարժ կլիներով կդասավանդեր, հիմա այլևս հնարավորությունները շատ են փոխվել։ Չնայած որ մենք պետք է տարանջատենք դպրոցի կրթությունը, բարձրագույն կրթությունը եւ այլ տեսակի կրթությունները, բայց ես համոզված կարող եմ ասել, որ տեխնոլոգիաների զարգացմանը զուգընթաց կրթական հնարավորությունները շատ արագ աճում են եւ դա հրաշալի է, կարծում եմ։ Ուրիշ բան, որ մենք պետք է մատուցենք նաեւ այդ հնարավորությունները մեր քաղաքացիներին, որպեսզի տեղեկացված լինեն, որ այդպիսի կրթական հնարավորություններ եւ ամենուր, հա, բևեռացված չլինի։ Այո։ Շատ արագ մոտեցանք մի հատվածի, որը մեզ մոտ անակնկալների դաշտից է։ Ձեզ ծանոթ է այս լուսանկարը։ Այո, իմ ընտանիքի լուսանկարն է։ Բայց մեզ շատերից ծանոթ չէ։ Կարող եք ասենք ձախից աջ։ Մայրս է, եղբայրս Միջնեկ, որը տարբեր պատճառներով հիմա Հայաստանում չի։ Մեծ եղբայրս է, եւ ես փոքրն եմ ամենա, եւ հայրս Լուսահոգի։ Ձա որ թվականներ։ Ա ինձ թվում է 88 թվական։ 88։ Ինչպեսի մանկություն ունեի։ Ինձ նայելով 88։ Իմ մանկությունը այնպես բազմաշերտ է եղել։ Ծնվել եմ, այսինքն ծնվել եմ Երևանում, բայց մեծացել եմ Մերձավանում, Մերձավան գյուղում, որը շատ հեռու չէ։ Մանկությունս շատ անցկացրել եմ Արագածի լանջերին, ամառային արձակուրդների ժամանակ այնտեղ մայրիկիս կողմը ոսկե վազից է, աշտարակի շրջանի, եւ այնտեղ իրենք անասնապահությամբ էին զբաղվում, մենք ու գնում օգնում էինք իրենց գյուղում։ Կարտին առաջ մանկությունը կունեցել եմ, որ ասում եմ գյուղ ունեինք։ Այո, գյուղ ունենք։ Ես նկարում բոլորս մայրիկիս գործած սվիտրերով ենք, դրա համար ինքը ձեռքով գործում էր իհարկե, ինչպես որ բոլոր կարծում շատ-շատերը հայ կանանցից, ովքեր իհարկե սոցիալական վիճակը շատ վատ էր 88-89 թվականին, եւ այդ մեր հակուստները մեծամասնությամբ մայրիկս էր գործում։ Հա, բայց դա նաեւ բացի սոցիալական վիճակից ինչ որ մի ուրիշ խորհուրդ էլ ուներ այդ տատիկի գործածը, մայրիկի գործածը։ Այո։ Այդ ջերմությունը իհարկե պահպանվել է բոլորի սրտերում, եւ մեզ
օգնում է մարդ լինել ամեն օր։ Նույնիսկ երբ կայացած մարդ ես, տարիքը տարած, դու քո ընտանիքը ունես եւ միևնույնը ծնողի կորուստ ես ունենում, որ փանալու զգացողություն լինում է դրանից հետո։ Դժվար է իմ համար գնահատելը, բայց հայրիկիս կորուստը շատ անժամանակ էր իհարկե մեր համար։ Ես շատ բան եմ սովորել իրենից։ Հայրս 88 թվականի շարժման իրենց մասով առաջնորդներից է եղել եւ էլի իր ընտանիքի եւ շատ այլ մարդկանց այսպես լավ կյանքը ռիսկի տակ դնելով, բայց իր հայրենիքի համար պահանջված պայքարին ազգային ազատագրական եւ անկախության շարժման ակտիվ մասնակից է եղել։ Կարծում եմ այդ ամբողջ փոխանցվել է մեր մեջ եւ իհարկե կորսնալ այդպիսի ուսուցչի շատ ծանր է։ Նաեւ հայրս մեր բոլորի, մեր երեքի հետ մաթեմատիկա պարապող մարդն է եղել, ով մեզ ընդունել է համալսարան, կարելի ասել, որտեղ այդ տարիներին այդ գումարը, այդ հնարավորությունը չկար, որպեսզի մենք վճարենք այլ պարապողների, նաև մեր շատ բարեկամների հետ է պարապել, այսինքն ինքը ոնց որ ոչ միայն իմ հայրներ, այլ նաև ընդհանրապես մեր իրենց քույրերի, եղբայրների մեծներ, այդպես շատ իհարկե ծանր էր կորուստը հայրիկի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Գրքեր ենք փոխանակում։ Օլդոս Խաքսայի «Դիվային նոր աշխարհ», սա ոճաբան Արամ Նիկոլյանն էր մեզ մոտ հյուր եւ ասաց, որ իր համար հայտնագործություն էր այս գիրքը եւ այն մոտեցումները, որը ապագայի մասին են, բայց գրվել են 30-ական։ Ինչպես են անում, որ անհրաժեշտաբար ըստ քանակի մարդիկ են արտադրում։ Այո։ Նորագույն տեխնոլոգիաների միջոցով եւ այդ բանականությունը, արհեստական եւ այլն։ Բախենալու գիրք է։ Բայց դրա կողքին կա մի բան, որը հավերժական է։ Այս Fahrenheit 451 Ray Bradbury գիրքն եմ ուզում նվիրել։ Ես երկու բառով ասեմ, իմ վերջին կարդացած գիրքն է։ Այսինքն հիմա ընթացքում էլի կան, բայց սա, որ վերջացրեցի, վերջերս էր։ Այնտեղ մակագրության մեջ գրել եմ, որ չլինել հրկիզող, չնայած որ նրանք նույնպես ժամանակ առ ժամանակ օգտակար են։ Գիտեք, ցանկացած բան սկսելու համար հաճախ հնարավոր չի լինում խուսափել որոշ բաներ զրոյից սկսել եւ քանդելուց։ Եվ այդպիսի աստվածներ նույնիսկ կան տարբեր ազգերի մոտ, ովքեր հենց քանդելու համար են, քանդելու աստվածները։ Այս գիրքը բավական խորը տպավորություն է վրա թողել, թե ուր կարող է հասնել մարդկային այս փակվածությունը եւ այդքան կրթության բացակայությունը եւ սոցիումի ինքնափակումը, այսպես ասած, շատ վտանգավոր եւ կարեւոր գիրք է, պետք է կարդալ։ Դե մեր հաջորդին անգիրանելու համար։ Շնորհակալություն, պարոն նախարար։ Շնորհակալություն։ Այսպիսին էր Հայաստանի բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Հակոբ Արշակյանը։ Բարի գիշեր։ Կհանդիպենք։